Էռնա ջան, հիմա ես ցույց եմ տալիս, թե ինչպես Play Market-ից քաշես Telegram, որպիսի միացնեմ մեր աշխատանքային չատին, որտեղ կա եւ ուսուցում, եւ ապրանքատեսակների հետ կապված բոլոր հարցերով կարող ես դիմել, այսինքն ցանկացած հարցով կարող ես դիմել։ Հիմա այսպես մտնում ենք մեր հեռախոսի մեջ, գտնում ենք Play Market-ը այս նշանով, Play Market նշանն ենք գտնում, որտեղից մենք քաշում ենք մեզ անհրաժեշտ բոլոր ծրագրերը։ Պոյսկի տեղը գրում ենք Telegram, կուզես անգլերեն, կուզես ռուսերեն, տարբերություն չկա, ենք Telegram, և Telegram-ը հաբերում այսպեսի մի է, Telegram-ը այս նշանով գրված add grid-ը սանում, սխմում ես add grid, ինքը արդեն քաշում է, եթե չունես քո հեռախոսի մեջ, ինքը արդեն դեղ կբերի, որ նստացնես քո հեռախոսի մեջ, ընդեղ արդեն քայլերը ինքը հերթականությամբ կտա, կոդ կգա քեզ, այդ կոդը կլրացնես, մի խոսքով կկատարես այդ գործողությունները, քանի որ ինձ մոտ արդեն կա, այլ ես այդ գործողությունները հիմա չեմ կարողանել, որովհետև այդ գործողությունները արդեն արված են։ Այս է ուզում ցույց տալ, թե ինչպես ես մտնում եւ Telegram-ը քաշում։ Երբ որ դու քաշես, ինձ մոտ արդեն ցույց կտա, որ դու ունես Telegram, եւ ես քեզ կնամակուղարկեմ, կմիացնեմ մեր աշխատանքային չատին։ Այսքան է, Էռնա ջան։